Մերձավանում տեղի ունեցած սպանության դեպքով ձերբակալված անձին պատկանող շինությունում հայտնաբերվել են հանցագործության կատարման պահին օգտագործված դիմակը, ձեռնոցները, կոշիկները, բաճկոնը, գիշերային տեսանելիության սարքը, որոնք նա փորձել է այրելով ոչնչացնել։ Փարաքար համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանի եւ նրա ընկերոջ սպանությունից օրեր անց ներքին գործերի նախարարության խոսնակը նոր մանրամասներ է հայտնում։ Մերձավանում տեղի ունեցած սպանության դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության շրջանակներում ներքին գործերի նախարարության աշխատակիցները համագործակցելով իրավապահ գործընկեր մյուս կառույցների հետ, ազգային անվտանգության ծառայության քննչական կոմիտեի աշխատակիցների հետ ձեռնարկել են ծավալուն համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ արդյունքում հանցանք կատարելու անմիջականորեն ծագած կասկածի հիմքով ձերբակալվել եւ նախաքննական մարմին է ներկայացվել 1 անձ։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարվում են բազմաթիվ ապացուցողական եւ վարույթային գործողություններ դեպքի ամբողջ հանգամանքները պարզելու ուղղությամբ, նաեւ հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքը քաղաքականացնելու շահարկումներին անդրադառնալով Նարեկ Սարգսյանը ընդգծել է, քաղաքական որևէ էլեմենտ չկա, զուտ միջանձնյա կոնֆլիկտ է։ Սարգսյանի խոսքով սպանության վարկածը փետրվարին տեղի ունեցած միջադեպի շարունակությունն է։ Նշենք, որ միջադեպի ընթացքում սպանվել էր այս գործով ձերբակալվածի Նարեկ Օհանյանի հարազատ եղբայրը 29-ամյա Գրիգոր Օհանյանը։ Փետրվարի 5-ին Մերձավան համայնքում մի խումբ անձանց միջև միջադեպ է տեղի ունեցել եւ նաեւ հնչել էին կրակոցներ, ըստ քննության արդյունքների միջադեպը եղել էր մեքենան արագ վարելու, ինչպես նաեւ չբարևելու հարցի շուրջ ծագած միջադեպ։ Դրա հետևանքով շարունակվել էր ծեծկռտուքը, հնչել էին նաեւ կրակոցներ եւ ծեծկռտուքի ընթացքում Գրիգոր Օհանյանը կրծքավանդակի շրջանում ստացել էր հրազենային վնասվածք եւ մահացել էր։ Այդ գործով մեղադրյալների թվում է նաև Վալոդիա Գրիգորյանի եղբայրը Պայքար Գրիգորյանը։ Սարգսյանը նշել է, որ փետրվարյան միջադեպից հետո ոստիկանությունը ձեռնարկել է մի շարք գործողություններ լարված հարաբերությունների մեջ գտնվող անձանց հետ։ Տասնյակից ավելի անգամներ ոստիկանության Վաղարշապատի բաժնում, ինչպես նաև քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում ստացվել են տեղեկություններ, որ X ժամի X հատվածում պետք է հավաքվեն եւ հերթական անգամ պարզեն հարաբերություններ։ Անմիջապես բոլոր կողմերից անձինք հայտնաբերվել են, ներկայացվել են բաժին, բացատրական աշխատանքներում տարվել։ Բազմաթիվ նման դեպքեր կան, ես կրկնում եմ տասնյակից ավելի։ Հետագա անցանկալի հետևանքներից խուսափելու համար այժմ ոստիկանությունը ըստ Սարգսյանի ակտիվ միջոցառումներ է իրականացնում, կան տեղադրված ոստիկանական հենակետեր։ Իսկ կա արդյոք ներքին գործերի նախարարության թերացումը միջադեպի կանխարգելման գործում։ Թերացումների հետ կապված դեպքի ամբողջական բացահայտումից հետո կլինեն մանրակրկիտ վերլուծություններ եւ վստահեցնում եմ, որ եթե պարզվի այս կամ այն ծառայողը կամ ծառայողները, որոնք օբյեկտիվորեն հնարավորություն են ունեցել կանխել այս դեպքը, սակայն չեն կանխել, վստահաբար ասում եմ, կրելու են իրենց պատասխանը։ Նրա խոսքով ներքին գործերի նախարարը հենց առաջին օրվանից եղել է դեպքի վայրում, ղեկավարել է բացահայտման աշխատանքները, օպերատիվ շտաբը։ Դեպքից օրեր անց ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետ Արթուր Բդոյանի պաշտոնակությանը անդրադառնալով Սարգսյանը հիշեցրեց, որ այս տարվա առաջին կիսամյակի ամփոփման ժամանակ ներքին գործերի նախարարը մտահոգություն էր հայտնել մարզում առկա միջանձնյալ լարված հարաբերությունների դեպքերի վերաբերյալ կատարվող աշխատանքներից եւ հանձնարարել էր առավել ակտիվացնել այդ ուղղությամբ իրականացվող գործողությունները։ Ամփոփումից հետո բառացիորեն օրեր առաջ սեպտեմբերի սկզբին ծառայությունից ազատվել է մարզի բարեկային ծառայության գումարտակի հրամանատարը, ազատվել է համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի պետը։ Փարաքարի համայնքապետի եւ նրա ընկերոջ սպանության, երրորդ անձի սպանության փորձի եւ ապօրինի զենքզինամթերք պահելու, կրելու հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննչական կոմիտեն հավաստիացնում է, որ ձեռնարկվելու են անհրաժեշտ միջոցներ քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը կենսագործելու, նաեւ նախաքննության համակողմանիությունն ապահովելու ուղղությամբ։ Հաշվի առնելով քրեական վարույթի հանրային հնչեղությունը, կոմիտեն եւ ներքին գործերի նախարարությունը քննության արդյունքների վերաբերյալ պարբերաբար հանդես կգան հաղորդագրությամբ։ Քրիստինե Թորոսյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։